Hai Zereta, Matarika e esor haum eng namal scrolli play tor serverum, eli shauna cum eng bomzi chana para depi Bugatti hertakan seriana, minchev serian naela ampai man Georgian liker sharum eng yarke nor naem eng vortav zezeli yerkar heta krkir seria spasvum, u batsi et Georgian naev haytarem khagharkutyun. Khagharkum em ruletkaner zer minchev Georgian mus seriam grelu em code info hramane. Տեսնեմ թե ովքեր են գրել իմ մատարիկ պրոմոկոդը ու առաջի 5 հոգուն սպասվում է մեկական ռուլետկա, որպեսի հայտնվեք է ցուցակում, ձեզ պարզապես պետք է գրել իմ մատարիկ պրոմոկոդը եւ հասնել 3-րդ տեվլ կամ ավել սերիայի վերջում կրնի անցած խարկության արդյունքները, նենց որ անպայման կնայեք մինչև վերջ դե ինչ գնացինք։ Ուրեմն սկզբի համար վերցնում եմ սկուտերին, որովհետեւ Ժորժան այսօր մյած շատ հետարքիր բանով ենք զբաղվելու։ Ճիշտ է, ես խոստացել եի, որ ավտո ենք առնելու, Էդրիանով էլ ենք անպայման այսօր զբաղվելու, բայց մինչև մեքենա գնելը, ես ուղևորվում եմ մի հատ շատ հետարքիր տեղ, եկեք GPS-ով միանգամից ձեզ ցույց տամ, GPS quest-ով պերսոնաժի ու Hogwarts. Այո, եթալու ենք անենք Harry Potter-ի զադանյաները, քանի որ կոմենտներում շատերդ գնում էիք, որ այդ զադանյաները մինչև հիմա կան ու բավականին լավ փող են բերում, ու ես հիշեցի, որ չեմ արել, ինչու ոչ, եթանք անենք Ժորժան, այդտեղ ինչքան հիշում եմ, դժվար բան չկա, ու հնարավոր է լիքը հետարքիր բան են շահենք, սունդուկներ, դոնատ եւ այլն, որը հաստատ ավելորդ չի լինի, կստացի ես աքսեսուարները, ես բանը, բոլորը, ես ստացել եմ անցած սերիայում, ով անցած սերիան չի նայե, անպայման ես վիդեոից հետո թո անցնի պլեյլիստով նայի, արդեն պլեյլիստ եմ սարքել, ինչ վերաբերում է ստե սունդուկին, կես ժամից ունենք մի հատ բացվող սունդուկ, այդ շատ լավա կբացենք, ու ոչ մի ծախելու բան չունենք համարյա 8 հատ դու։ Մնում այսօր մի հատ էլ ավտո առնենք, որ հետո ծախենք, դե ինչ, հենց հասնեմ տեղ, կշարունակեմ։ Արդեն հերվում տեսնում եմ checkpoint-ը, մեր առաջի quest-ի պերսոնաժի հետարքիրա ինչեր ամեն սպասվում։ Ես չգիտես խի ընդհանրապես նամալսկում ես quest-ները չեմ անցել, ասես մոռացա ու մոռացա ապշա անցնեմ։ Դեք եկեք տեսնենք ինչ ասում։ Случай в лесу часть 2, 2 часть կա, լավ առաջինը սկսում ենք։ Награда неизвестна. Найдите и поговорите с Билли Херингтоном. Билли Херингтона им Мишелов где-то стесенс мотавор хишумем. В общем, ինչ որ բաներ ասում, хорошо, я схожу один. Изучите лес, ինչ պետք է անենք, մի վարքյան, պետք է ուսումնասիրենք այս անտառը, ես հիշում եմ մի հատ է պերսոնաժի տեղ, լեկիկ դրա մոտ գնանք, երևի հենց իրա մոտը պետք է գնանք մյուսը, Z-ը պետք է լինի այդ պերսոնաժը, էլի Harry Potter-ից, ճիշտ ասած անունը չեմ հիշում, բայց շատ հայտնի պերսոնաժներից է, օպա, հեսա, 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 անունը ինչ հերապեր, Hagrid-ը, հա, вот так встреча очень приятна, ըհը, у меня приглашение на твой ми волшебный мир. Ага, ուզում ենք այդանք волшебный мир ու ոնց անենք որ այդանք найдите что-то для Хагрида в этом лесу. Ինչ որ բան պետք է գտնենք Хагриդի համար. Այսպես արդեն չեմ հիշում իր համար ինչա պետք գտնել ու հեսա միանգամից գնայեմ ձեզը կասեմ. Ուրեմն այդ վեշը գտնվում է գծետը այստեղ, եկեք գնանք մի հատ մանգանք, ստե ինչ որ ծառի տակ պետք գտնենք, այստեղ վրոդի բի, հեսա այս կարմիր էս ինչա դաժ չեմ տենում, ստրաննի կամին, ինչ որ տարօրինակ քար ենք տանում, իսկականից տարօրինակ է, տանենք տանք տեսնենք հաջորդ քվեստը ինչա, արիստե եղբայր ջան, ես քարը տալիս եմ գլխիդ, լադնեմ, նայդիտե պլատֆորմու ջևից ի 3/4-ին ապրավլայցես Վալշեբմի միր։ Օ, էսի շատ հետաքրքիր քվեստա, նայեք, որպեսի արդեն տեղափոխվենք Harry Potter-ի աշխարհ, մեզ պետքա գնալ ավտովագզալ ու հեսա ցույց կտամ թե ինչ հետաքրքիր ձևով ենք տեղափոխվում այդ աշխարհ։ Ուրեմն գալիս ենք ստեղ, էս սկուտերը արդեն կարանք թողենք ու այս սրա տակով պետքա անցնենք հենա Hogwarts Express-ով, ովշում։ Անցնում ենք, դավայ, խիչը մտանք Վալշեբմի միր, գնացինք։ Ա ալտա պետ նաև սխմել։ Օկեյ։ Ալտը սխում ենք, հայտնում ենք Harry Potter-ի աշխարհում, Ժորջան դուզեց։ Ստե ոնց որ մենակ ես եմ այս աշխարհում։ Օկեյ, տեսնենք ինչ կա չկոր, օր, էսի վեշերն ա, ոնց որ Harry Potter-ի, ում հետ ենք խոսում։ Օպա, սելի մեր Ռիբուս Հագրիդը։ Խոսանք հետը, պետք է խոսանք Արգուսըմ Ֆիլչըմ։ Ահա Արգուս Ֆիլչը ինձ խաթում որ ինքնա։ Դու ես ապեր Արգուս Ֆիլչը։ Արա այս հոփ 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 հետ գնացինք, լավ հասկացա։ Այս մարդը ուրեմն աշխարհի միջով տեղափոխվելու համար է։ Լավ, լավ, այսիա երևի Արգուսը։ Ահա, ստելի մարդիկ կան։ Ես մենակ չեմ, այո, Արգուս Ֆիլչ, ինչ կա ախպեր ջան։ Զայց պակետ, ինչ որ, ահա, շոյերը փոխվավ։ Նա դպագավարից հիշորած հայելենք հետը խոսում։
Չեմպիոնապային մնի Գարի Փոթեր, օքեյ, օքեյ, նայլը, ուժը փոխվանք արդեն, աշակերտ ենք ստե, հիմա պետքա գտնենք Գարի Փոթերին, հետարքիրա որդ է այնքը, օպաս, հես այսը մեր Հարի Փոթերը, դու ես չէ ապեր, զդրասվույթ եմ, մագույ ապամոշտի պետ, ծոմնի լորդ, մենչոր ծոմնի լորդը մեզ ումա խանգարի, տնանքում է, նայցից է պաժիրածիլ է սմերծի, վազմոժն է հետը բելատրիսը լեյստրենջ, արայ, սինչերը, հելը, հելը, կաղա դու ես բելատրիսան, չուրիք ճան, չէ սի ստարստը սլիզերին էր, ինչ էր, Բելատրիսան բրոձի պտի որ աղջի կլնի, Բելատրիսան գծետը մինքիչ ավելի հերույա գտնվում, ոնց հասկացա ինչ-որ ծարի մոտ, ա չէ ես են բաննա, կյաշտը որ է շատ նման են սարքեր, մի անգամից էր մաբովա, բայց չեմ ճոգում Բելատրիսան ուրդեյա, Գարիկա Օլիվանդերը, հո, սովքեր են, գտնվում է մի հատ շենքի մեջ, հիմա փորձենք իրան գտնել, վրոձի ստե, հա, ստե ադրները բացվում, այո, ու ստե պտի լինի, կամ է ուրիշ չգիտեմ, ստե մի քանի հատ բացվող դռներով տա ներկա, ոնց հասկացա, որս Ռուդոլֆ ինչ, Սպադմոր, հո, որս արվես ինչ անումները, այս ստե պտի որ լինի Գարիկը, այո, վերջապես, Ո, ստե մեզ արդեն ասումա ընտրություն կատարեք, ստե լավ եկեք ես աչինը ընտրենք, չգիտեմ, ուսամ լավ տարբերակա, ատնիստի զապիսի Բելատրիսի, հա հետում ենք հետ Բելատրիսայի մոտ, էտ ես արդեն տեղը գիտեմ, ուսով եմ չեմ մոլորվի, ռիսկականից դժվար այդ աղջկան գտնելը նայ, նոր մի քիչ առաջ գտել էի, հիմա էլի չեմ կարող գտնեմ, քելեք մի հատ ապտեշկա օգտագործենք, որ չմեռնենք հանկարծ, արա վերջապես գտամ, ես լրիվ խառնել էի, մտածում էի ինքոմնա, փաստորեն ինքես գյուղի վերևի ձախ կողմում է գտնվում, վեկալ քուր ջան, արա սպան իր ինձի, վազի ստեյց ընդ, ըհը, ինչ-որ բան ստացանք, մի վարկյան, մի հատ ռետկի 22 ու 20 coins, էդի արդեն իսկ շատ լավ այն որ, Այսքան մեզ տանջում են, բայց լավ բաներ են տալի, հա Գարի Փոթերի հետ խոսա, այդ դրա տեղը արդեն ես հիշում եմ, որ ասենց որ գնաց, եթե էլի ասենց բաներ տվին, դա շատ լավ է, մի հատ ռուլետկայի փողը կհավաքենք, այս այս է Գարին, Գարին էլ մեզ մի հատ 30 ջի քոինս է տալի, որ այս ի՞նչ կայֆոտա, նաժիցիվ տարովը բաժիրածել է, էսի հենց սպիտակ մազերով ձյաձն է, այսա դրա հետը խո, ա, էսի ա, եկեք խոսանք հետը, Միլֆայա, ինչ ա, ա, Մալֆոյ, գներեք Միլֆա չէ, ովշեմ, Հետո ինչ ասում, Սևերուսըմ Սնեգըմ, որը Սևերուս Սնեգ, ես ինչ ծանոթ անունն է, ոնց որ այն սև մազերով ձյաձնա ուժ է հետի, ահա ես իստե, արա ես մի պուջուր գեղի մեջ իշքան են մեզ վազացնում, Սևերուս Սնեգ, ինչ ասում, շտո զաջաչեմ անոցի բե, ոպշոմ ես ստե երկու տարբերակա, մեկը ոնց որ խապում ես, մեկը ճիշտ ես ասում, ես ճիշտ ասելն եմ ընտրում, որտև Նամերսկում միշտ որ ճիշտ ես ասում, ես լավ նագրադային տալի, հետ ենք վերադառնում սպիտակ մազերով ձյաձի մոտ, էսիստ է, վսյո աղբեր ջան, 45, ա, չէ մինոպ է, 15 պլուս չիքոյնս տվես, շտոշ, դիս պրավիսիա, յայույդու, նոմու իշով ստրեցի, միսյա, դրուժոք, պակա, Գարի Փոթերը, մինոպ է, դոնատը, 45, հալա, ոչ թե 45 տվեց, այլ դարավ ընդհանուր 45, արին շլավ այս Գարի Փոթերի տեղը հիշում եմ, հաճեմ մանգալի, գնացինք, հաջորդ Զադանյան, ինչ տվեց, մի հատ հիդինից աբիշնի սունդուկ, է, արա, կարա իր ավելի լավ բան տայր, Պրայդիցի Սպիտանի լաբիրինթ, վսյո ժողովուրդ, ես հելա, որտև ես լաբիրինթը հաստատ անցնելու չի եմ, որ դարդա ես հետի լսել եմ, ու գիտեմ, որ ես հիմի շլավ բաներ դրանի չեն տալին, թամնը 50 դոնատ ու շատ երկար անցկացում է լաբիրինթը, ընենց որ հելը որ եկիք հետ վերադառնանք, տակ, ես շորերը մեր փոխվելու է, չէ, վսյո, շատ լավա, հետո, ընդե կար չայստ 2, շատ հետարքիր այն ձետի ինչ էր իրականում, լեգեք տեսնենք ստենից կարում ենք, ավտովերսնենք արենդով, ու մի հատ է չայստ 2-ն է նայենք, եթե իհարկե ակտիվացված կլնի, է, 1500 ռուբլի, լավ, ոչինչ ծախսենք, ես մեքենայի վրա, եսի սրանով էսօր կտեղաշարժվենք, ու ոնց որ ընդեր, չէ քվեսները, բայց էլի ված, ժորջ ջան, մի հատ ռետկի սունդուկ մի հատ էլ աբիչնի, որը իրար հետ հեչից մի 50,000 կարժենա, լավ ֆրիզներ է իրականում, պլյուս քարինգ դոնատ, մի քիչ վրեն գումարենք կարանք ռուլետկա առնենք, կամ է հելմետ նայեմ ինչքան կարժենա, եթե փոխեմ փող, 90,000, էդի վերջի վարյանդ, փոխենք, բայց ավելովա սպասենք ռուլետկա առնենք, Չայս երկում, չի թողում ասնենք, ասմը սկզբից առաջի քվեստը անցի, ուրեմն քվեստներից վերջացրինք, բավականին լավ նագրադաները ունեցանք,
ու հիմա Ժորջան, ես արդեն ուղևորվում եմ դեպի Արզամաս, որ մեզ մեծ 100 մարդ լավ մեքենա ճարենք 1.600.000-ով, հետո նոր էս սրանք կծախենք արդեն մեր մոտից, 12 րոպեից ունենք միած սունդուկ, դե ինչ հենց հասնեմ տեղ կշարունակենք։ Համարյա հասատեղ ու ոնց տենում եմ բավականին շատ են մեքենաները, եկեք մի հատ հարմար տեղ գտնենք, այս ավտոն կանգնացնենք, երևի կմտնենք պարկովկա ու տեսնենք ինչ կա, չկա, ինչ մեքենա են կարում ստե տանենք, հլը հլը միանգամից ստե ավտոները շարված են, տոմ մագի է, հեսա խոսքի, հելեկեք ցենը հարցնենք, մեկ ու մեկ, Քարպաս, ախպեր ջան, Քարպաս, չգիտեմ ես ես Քեմլիները բաբշե ինչ արժեն, ինչքանով են վաճառվում, բայց կոնկրետ իմ դուրը շատ ա գալի էս ավտոն, դա տեսնենք ինչ ունի, ստանդարտ կեսը ծխված, արա դաժը չգիտեմ, բայց սրանց գոսը, մի հատ եկեք իմանանք էլի, ստե 900 են առաջարկում էս ավտոյի վրա, 9 կես են առաջարկում, հետարքիր, արա ինչքան ա գոսը, ըհը, գրեց, գոսը 1.400, ուր արա, 1.400-ը 1.100-ով ծախում ա, կապը ծխած մխած, դա ճիշտ ա կարելի ա սարքել, հետաքրքիր առաջարկա, հլը չեմ եմ մտերին եք, լավ, հլը որ չենք կենտրոնանում, ըհը, ստե ինչ-որ բանը, ջոկեր բլանդ, գինը, հլը տենենք ես եշկեն ինչ արժի, սա հերթով Ժորջան, սա ավտոները մի հատ հասկանանք, ինչա, ինչոցա, ու նոր արդեն կընտրենք, գոսը 800 կայա 650-ով կտամ, հետաքրքիր է, երևի լրիվ ստոկ է, հա, ստանդարտ բազվի, 600-ով 6 են, ինչի թվում կարանանք ծախենք, հլը տենանք ինչ գին են առաջարկում, մի կակա կտաս ասում, արա հոդու գիշ չես, ախպեր, ա, լավ էսի բանա խապում ասում, ասենց գրի վիանի 1200-ով որ ծախվի, արա բոց են, լավ Ժորջան, հլը մի հատ շարունակենք նայել ինչ կա չկա, ստեկա էս կլաս ինչ արժի, 1 000 000, ու նա որ լեգենդարնի զամոգ, գիդրավլիկա ես, տանիրով կա աուդիո սիստեմա չունի, որը չբրնեմ էնի 600-ով առնեմ, վրեն աուդիո դնեմ ու մի թանգով ծախեմ, չգիտեմ, տարքիր միտքա, կարելի է տենց ավտոներ առնել, աուդիո դնել, ծախել, էսի ինչ արեց իր ավտոն, 1.150 000-ա դրե, աուդիո չուներ, չէ, սրա վրա գիդրավլիկա կա, 5% սպիտակ տանիրով կա, չգիտես խի, կան լավ առաջարկներ, ասեմ ձեզ, տենենք ես BMW-ն ինչ արժի, 1.4 կակա, արա դիտեմ արժի X5-ին, այս սրանց գներից այդքանը տեղյակ չեմ, հլը եկեք խոսքերնի 1.5 էր ասում, հլը սրա գինը նայենք, ահա այս թվում աշնեն գողցան, հոպ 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 կայնի, լավ չի Ժորջան, պետքա փակ պայել մեքենաները, այդքան զգուշացնում եմ է, ինչ հղավ են եշկեն, հետաքրքիր ա, դե սաղ հավաքվել են այս ավտոյի վրա, հետաքրքիր ա, ինչ կա այս ավտոյի մեջ, որ սնց սաղ լծվել են վրեն, ռոդի ինչ-որ մեկին ծախես, որան դե ինչ-որ BMW եկավ, հրե մի նոպես, սրա վրա ինչ կա, չկա, որ ուլուչնի բաներ կա վրեն, 1.400, արա վխի ես գոսկները, չգիտեմ, նատորի, լավ լես BMW-ն տենանք, արդյոմ Մաքսվել, ախպեր ջան, հլը գինը տասա, տակ, էս 600-ի գոսը, 1 000 000 էր, 4.2, հողողողողը, մենքոմ, այդքան փող չունեմ ես, այս անգամից է առաջարկները շատ են, դաժե չգիտեմ, որը արժի առնել, եկեք մտնենք մի անգամից մատարի գենք Ժորջան, վահեն ընդունեց, արա բայց են Քեմրին, ուր կորավ չջոգա, մի հատ լավ Քեմրի աշքովս ընգավարը, ժողովուրդ ստե սունդուկա մի մոտ բացվե, եկեք նայենք ինչ ա տալու, հլը որ նորմալ ավտո չեմ կարում ճարեմ, ու լեգենդարնի հորը սարև դզեց, չգիտեմ ոնց ա բախտս բերում անընդհատ լեգենդարնի ա տալի, առաջողին սկսում են ուժը ճանաչել ու հետի են որ չի դզում, որովհետև սաղ գալիս են հավաքում են վրեզ, բայց եսի ոնց որ բոմժի ճանապարհն այ, նենց որ մի հատ առաջարկ ունեմ, հլը որ մեքենան հիմա չգնենք, առաջարկում եմ ամեն սերիայում ես իմ նիկը փոխեմ, որպեսզի ինձ ճանաչեն ու ամեն ինչ ավելի արդար լինի, հիմա սպասեմ Վահենգա ինձ մի հատ ստեյս տանի ժորդ, որտև արդեն իսկականից սաղ սկսին ջոգել, մտա ֆամ էտի վաբշե, եկեք ֆամից է դուս գամ, վաբշե, որ կապ չունենամ բաժանորդների հետ, որ լրիվ արդար լինի, նստում ենք մեր Վահեի, հոպ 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 չֆռաս, չֆռաս, ես շատ թանգանոց ավտը, նստում ենք Վահեի հուրականը, ովշամ հմի եթում ենք Ռինեք, Ժորջան, Վահեն ինձ տանում ա, ես մոտիս վեշերը վաճառեմ, որ ավելի թանգանոց ավտո հետո կարանամ առնեմ, ու մի հատ սնց ծիխարի նիկս կփոխեմ, որ ոչ մեկ չջոգի, ու արդեն հանգիստ կետանք շարունակենք Ռինեկում մեր գործերը, տնայք 3 տեսակի սունդուկներ ունենք, այն որ բախտը սահավոր ա բերե, եկ նայենք ինչ գներ արժեն դրանք, միշտ ասում եմ վերջում կգամ կծախեմ, բայց սնեն հստացվում, որ գալի ծախում եմ, 16,000 էսի, 38,000 էսի, 367 էսի, 16,000, մակ եկեք գրեմ մոտս, շատ շատ լավ գներ այն, որ հես հեմատ պալատ կայինք զբաղացնում,
ու այս սաղ մոտներիցս փորձեմ վաճառել, տեսնենք որտեղ միշտ այնց հարմար պալատկա կա։ Այս պրինցիպի վատիկը չի, եկեք էսի Զանյատյան ենք, գնացինք Ռետկի սունդուկ աղբեր ջան, ինչքան էի գրել, երրուտ, եր 6900, այսքան 7000, 1000 եմ գին ընդամենը իշնում, հետո աբիշնի սունդուկ մի հատը 16000, աղբեր ջան 15500, այսի եմ դնում, ու լեգենդարնին 367, մի հատը 365900-ով, վսյո, կայֆոտ գներ, այսօր սենց լավ սունդուկներ ունեցանք, էլի գորան, որ կծախեմ սունդուկներ այժան գներով, պրետ լաժ էլ դրանք իշքան կտա լեգի համար, 333, 360 կրայք առոչի, եկեք 360-ով հետը խոսանք, լավ չես ուզում մյուզ, եսա մյուսը կգա աստոտ կարնի մոտիցս, սպասենք մի քիչ, եթե բանլի ավկա էլ կմտնենք, ըհը, առավ 365-ով դզեց, արա, ես չգիտեմ ոնց, աղբեր, բայց մի րոպե հաստատ ճիշտ էի գրեգինը, հա, հա, նայ, շատ լավ տակտիկա է, մնաց էս 2 սունդուկը, վսյո, 2 միլիոնը խփեցինք, ժորջան, որ սերիանա, 5-րդնա, 5-րդ սերիան 2 միլիոնը խփեցինք, էդի պրոստը բոմբությունը, հլեկեք մտնենք դոնատի մենյու, ժորջան, ու հիմա նայք ինչ եմ ուզում անեմ, նայք, Սմենա նիկը 30 N-Coins արժի, այս նիկը սենց մի քիչ թող ախանդվի կփոխեմ, որտեվ արդեն սա սկսում ենի մեզ նիկը ճանաչել, արմենակ վարկի տակ, կփոխեմ ու նենց կանեմ, որ համերը բոլոր սերիաներում փոխվի նիկս, որպեսի ինչ չճանաչեն, ըտենց ավելի արդարա ու տենց ավելի լավա, բայց մինչև այդ սպասենք, մինչև մեր վեշերը վաճառվի, հենց նոր Ռետկին է վաճառեցի, ժորջան, մնաց մի հատ աբիչնի, բացեց ու ինչ-որ պրեդմետ փոխանցեց ինձ, չջոգ արա, այս բացեց միջինը տվեց ինձ, շատ լավա, հետարքիրը ինչը հանե, հեսա կտենանք, բայց այս աբիշնին է, որ ծախենք, վաբշե լավ կլնի, 2 միլիոնը խփել ենք ու ես ուզում եմ արագ եթամ ավտո առնեմ միանգամից, Ռետկին ու լեգենդարնին շատ շատ լավ գներով ծախեցինք, մնաց աբիշնին, something եթա, ովշում ժորջան, թկած է 15000-ի վրա, հետ էլ հետո կծախենք, հիմա կարևորը արագ եթամ ինձ ավտո առնեմ, որտեղ վել չեմ համբերում, որ մի հատ ինձ լավ ավտո առնեմ, դակ էս աբիշնին հետո կծախենք, էդի բավշը պրոբլեմ չի, ուրեմն ինձ ինչը մասկա, ըհը նայք, թազա մասկա ունեցանք, էդ դրանից մասկա էր հանը փոխանցելեր ինձ, հիմա եկեք նայք ինչ ենք անում, էս խաչը թոմնը, հանում եմ գիտարը, օփ, էս պետք չէր սենց անել, սնյայց աղբեր ջան, ու հանում եմ նաև վերխը, սնյայց, ըհը, որ վաբշե եմ, որ չճանաչեն, ու մտնում եմ դոնատ, պապուլյարն է, Սմենյան նիկը, եմ հատ հետարքիր նիկ եմ գրում, վերջ նիկս արդեն փոխված է, ժորջան, էլ ինձ դժվար ճանաչեն, այս սերիայում հաստատել չեն ճանաչի, հիմա էթում եմ ինձ պետք է ուտելիք, որտեվ մեռնելու վրա եմ, նաև ապցե չկա, եկեք մի հատ այդ սաղ առնենք, Stage Count-ը կաֆե է, հուսով նորմալ գներ կլնեն, արա այս ինչ գներ են դնում, չէ, էսի շատ թանկ է, եկեք մի հատ ուրիշ խանութ ճարենք, մեկ էլ մեզ տրանսպորտ էլի պետ ճարել, ինձ թվում է արժի էթալ ընդեից վարձով վերցել, 800 ռուբլի էր ինչքան էր ավտոն, թանկ դեից վերցենք ու մի անգամից ուղևորվենք ավտո բազար, դե հելը տրանք ինչ խանութ կա, 24-7, եթե ապտեկան էժանը լինի արժի առնել ստեից, 1500, պրինցիպի վատ չի, 2 հատ առնենք ու ուտելիքն է պակասում արդեն, ստե ոնց որ միշտ ցբխված ռուսական ավտոներ են, ու երևի մեջների լավ է էսի, այլ էսի վերցենք, 800 ռուբլիով շատ էժանը, ու հեսա լավ, ստե կաֆե կա կակրաս, գոնե ստե լավ գներ լինի էլի, այո ժորջան, նայեք ինչ լավ գներ է, սպրանք, բուրգեր, 2 հատ սպրանք, եկեք էս սաղ մի հատ ներս անենք հավեսով, մի հատ է ապցեշկայինք խփում վրեն, ու մի հատ էլ հետները զապաս վերցում ենք, մի հատ սպրանք, մի հատ բուրգեր, շատ լավ է, հիմա էթում եմ արդեն ավտոբազար ու շարունակենք, ուրեմն եկանք հասանք տեղ, բավականին արագ, հոփ, այս ինչ անում, եկ մեքենան թողնենք ստեղ, ստացի են Շկոդան տենց է չէր կորե, պաստորեն պարզվեց, լավ հիմա արդեն թարմ ուժերով սենց ասած ու լրիվ ուրիշ նիկով, որ ինձ վաբշե չճանաչեն, գալիս ենք ու նայում ենք ինչ ավտոներ կա, արա այս Քեմրին հլը չի ծախե, որոս արև ինչքան վաղտա կայնացա հլը չի ծախե, արա այս են BMW-ն չի տյունինգ արած, հետարքիր է, մետ BMW-ի գինն է իմանամ, գոսը, բայց ոնց որ չծախվող ավտո է, որ մինչև հիմա չի ծախե, բայց նավսյակի իմանանք թոլնի, ուստե ոնց որ նոր մեքենաներ են ավելացե, լգինը հարցնենք, հետարքիրա ինչ արժի, առաջարկի, պետ է ես աղբեր ճան, լրի վուլա ոնց նայմ եմ, BMW-ն մի միլիոնա գոս, որը շատ թանգացախում, նու են X-ինգը, գոնչնի սաղ, որ այս ինչ լավ ավտո է, կապնաց խած, մի տեսակ, դու աս աղբեր չի դեմ, ինձ մա 2 կակայի շատ ալնելու, որ ահա որ լավնա, նու 1-7, որը լավ գինը աղբեր, 1-5-ով կտանեմ, հլը տենամ կարամ, կկանիչ շատ բոմբ ավտոյա, 1-5-ով որ փախցնեմ լավա, 1-550,
Arăși la vara cear ca ghide șeveți. Ara magel unii, hele ca ai mi hate pete, sunt stuma arjis ca caniți. Mi hate le înknaie mah pe gen. Audio sistema este. Și am make-ul caring of lege cosanchete. Aha, make-ul hing. Cuma davai. Și o să-i șad la vara cear ca prostă lări full mago. Vin ce să-ți vrei în care să aftoi. E cara sunt veți, milion hingaură vah pe gen. Am vrut lări bomba ara cear. Ani șlav nah pe milion hingaură. Da, je vrei în hamar ca. Or gătați mașina, Helena e hidravlica. Jovurt, SS von stara ara eskinov. Mena capna, țăhați, voră hesa că s-a arken, ca pe miro pe smechena e goschină, mi miliona, că e tank tenan capă inci arji s-a arkele, mi-a te benzin că lăsneng. Gătați afto, vorovetev na e sah bana, uramân sah gonășnia, menac transmisia na standard, edravrail tăcați capna, menac miax S minus afto, e capna, voră hensima, Getan Sarkeng, te ce inkneg, ham Vneshkova full jort, Akerov, Tanirovkov, Ameninchov, Mihat, Mihat Bane, vor full chi, eti mena get standard transmisia na, Dravrelt, caz, milion hingaurov, sio, sra vra, el cu milion ghine de neluem, mahpel, Minchev meku jot ishnem, amenashate, unsuma, vava canin davka tsahem, esafton, ekan kuremen, Benza calon caste shot tanga, cișna sa benzine, ci ghidez hiu hens ai in sunut alet fum la fkelek tas liter le tseng, meca e safton e sa tsah felu eli meng ceng octa gorțelu. Tas liter in stuma lava, hima tenan capa ira inch carjena, sarkele, miat kina haskanang, jotana sun hazar arji. Yes, eli vahei het hosati, galuia, u anvechar capani, nu anvechar vorna, inch cam pohga, inche banane, lu heta talu inz, u shatsens legal, kaifot mijoc, ejanov tuning anelu. Aha, pe gen, jotana sun hazar, inch cam tavets hetu, sio vats unirek hazare, Heta tali, em vor el voși mi ban ce am uzume sa aftoi vrea de nem, ja orgean, lărri vi muzațova, daje guine, daje tesc, sah vi muzațova e sa afton, mi-at mătnumen carpas, naimeng, harură, hauriț, es seria mea ce am porți vacearem, ja orgean, vor te seria în șata zicfelu, es iragam ci de marten, ișcan jamana ca e seria în necarume, et vacearov, mius seria, mi-am cam iscă porți în ghes hrash, mechen am vacearem, deci esorva seria în hamar vumem hajovvați, ueche ca sem esor amboch seria în tascum, ișcan pogaș, hateting. Mestevat sunducneriț, aș hateți motavor, cior sau hazard, rubli, Eti esorva makur yekamutna, uneng mihatel abishni sunduk merhet, etel gumarats hete esorva yekamutnerits u naev BMW Georgian, BMW de miankamits minus meku hing kaka envor, vais de miharke heto miuserem vajareluenk u plus minimum 200.000 etank im hashvarkov, nenc vor esi chenk hashum. Esorva makur yekamute, elnuma 400.000 BMW che hashvats. Eli shat lava, sens vor shaunakenk, arten naek vorort seriana makur lriv im ujerov, menak Georgian. 5-ort seriana arten BMW unem, eni inch BMW full lriv full. Nenc vor anpayman arjania dzer like-erin u hens hima ekek antsnenk antsats khagharkutyan artyunknerin. U gnatsink Misho, Montes, Serop, Hovard, Finish, Aim yev Sam Liquid. Կապնվեք իմ հետ ձեր մեկական ռուլետկան ստանալու համար ու մնացած դել անպայման մասնակցեք խաղարկությանը, որտև շատ հավանական է, որ մյուսը կլինեք հենց դուք ու կտանեք ռուլետկան։ Դե ինչ, բոլորին շատ շնորհակալություն նայելու համար, անպայման բաժանորդագրում ենք ալիքին, սեղմենք լայքերը, բոլորին հաջողություն։